Տարիքային անդրոգենային դիֆիցիտը և մարդու տրամադրության փոփոխությունը, ինչպես նաև դեպրեսիաների առաջացումը, փորձենք հասկանալ այս ամենը միմյանց հետ ինչպես է փոխկապակցված և ինչպես կարելի է այս հարցերին լուծում տալ, որոնք թույլ կտան բարձրացնել մարդու կյանքի որակը։ Պարզաբանենք, որ տարիքային անդրոգենային դիֆիցիտ նշանակում է տեստոստերոնի քանակի իջեցում տարիքի հետ, որը բերում է սեքսուալ այս կամ այն տիպի խանգարման առաջացմանը։ Շատ հետազոտություններ են կատարվել այդ հարցի շուրջ և պարզվել է, որ կա փոխկապակցվածություն տարիքային անդրոգենային դիֆիցիտի և դեպրեսիաների մեջ։ Ինչպես նաև այդ նույն հետազոտությունները փաստեցին դեպրեսիաների լավացման հակումը փոխարինող թերապիայի դեպքում, հորմոնալ փոխարինող թերապիայի դեպքում, պարզաբանենք, որ փոխարինող հորմոնալ թերապիան նկատի ունենք այն իրավիճակները, երբ տեստոստերոնի քանակությունը տարիքի հետ իջնում է և կարիք է լինում դա շտկել։ Դեպրեսիաների հակումը առավելապես նկատվել էր այն տղամարդկանց մոտ, ովքեր ունեին երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Հիշեցնենք, որ երկրորդ տիպի շաքարային դիաբետը առաջանում է կյանքի ընթացքում և նախատրամադրող գործոններից է քաշի ավելացումը և ինսուլինոռեզիստենտության առկայությունը։ Եվ երկրորդ տիպի շաքարային դիաբետ ունեցող տղամարդկանց մոտ շատ հաճախակի է նաև հանդիպում միաժամանակ տեստոստերոնի դիֆիցիտը, որը բերում է սեռական խանգարումների առաջացմանը։ Չնայած որոշ հակասական տվյալների առկայությանը, այնուամենայնիվ հետազոտությունների մեծամասնությունը փաստեցին, որ տարիքային հորմոնալ դիֆիցիտների առկայությունը բացասական է ազդում մարդու կյանքի որակի վրա, և դրան համապատասխան փոխարինող հորմոնալ թերապիան բարձրացնում է մարդու կյանքի որակը, օգնում է ազատվել դեպրեսիաներից, ինչպես նաև կարգավորում է այս կամ այն տեսակի սեռական խնդրի առաջացում առկայությունը։ Սեռական խնդիրներից հիմնականում տարիքային հորմոնալ դիֆիցիտների պատճառով առաջացած դրանք էրեկցիայի խանգարումն են, սեռական ցանկության նվազումը և սերնաժեկման խանգարումը։